պաշտպանելու համար։ Այս բաժնի հարցերը եւս ավարտվեցին, անցնենք Արցախի հիմնախնդրին։ Civilnet-ից Աշալույս Մղդեսյանն է հարցնում. 1992-ից ի վեր միջնորդների առաջարկած կարգավորման բոլոր պլանները ընդունել են նախկին ԼՂԻՄ-ի որպես քաղաքական միավորի սահմանները։ 2020-ի պատերազմում այդ սահմանները էապես փոխվել են։ Ներկայում Հայաստանի Հանրապետությունը ունի արդյոք պաշտոնական դիրքորոշում, թե որոնք են Լեռնային Ղարաբաղի սահմանները։ Եթե բանակցությունները երբևէ մեկնարկեն, Հայաստանը արդյոք բարձրացնելու է Շուշիի եւ հատկապես Հադրութի դեօկուպացիայի հարցը։ Եվ որպես շարունակություն FIPM-ից փաստերի ստուգման հարթակից հարցնում են. Հայաստանը քայլեր ձեռնարկում է Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքային ամբողջականության հարցը բանակցային գործընթացի մաս դարձնելու համար եւ այս հարցի վերաբերյալ ինչ դիրքորոշում ունեն ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրները։ Գիտեք, ամենակարևոր, բայց նաեւ որոշակի դժվարություններ ունեցող թեման այն է, որ մենք կարողանանք հանրության հետ խոսելիս ներկայացնել Լեռնային Ղարաբաղի հարցի բանակցային գործընթացի բոլոր շերտերը։ Եվ այս հարցին պատասխանելու համար ես ուզում եմ մեր բոլորի ուշադրությունը հրավիրել մի թեմայի վրա, ի սկզբանե արձանագրելով, որ այդ թեման գուցե թե չկարողանա միջև վերջ բացել եւ բացահայտել մի շարք նկատառումներով։ Տեսեք, բանակցային ողջ գործընթացի ընթացքում երբեք ոչ մի անգամ չի վիճարկվել ոչ մի իշխանության եւ ոչ մի բանակցողի կողմից։ Չի վիճարկվել Լեռնային Ղարաբաղում ապրած ադրբեջանցիների իրավունքների հարցը։ Երբեք չի վիճարկվել։ Ես սրա մասին մի քանի անգամ հրապարակային խոսել եմ եւ նաեւ նախկինում բանակցությունների մասնակցած շրջանակների ներկայացուցիչները գոնե այս մասով հաստատել են։ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը երբեք ոչ մի անգամ բանակցային գործընթացում չի դիտարկվել որպես զուտ եւ միայն հայկական միավորում։ Որտեւ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզում այն փաստի բերումով համենայն դեպս բանակցություններում դա արձանագրված է եւ բանակցային սկզբունքներում դա արձանագրված է, որ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզում ապրել են նաև ադրբեջանցիներ եւ նրանց իրավունքների պաշտպանությունը եղել է բանակցային թեմայի մեջ։ Հիշում եք, ես մի քանի անգամ խոսել եմ նրա մասին, որ այն բանակցային բովանդակության մեջ, որտեղ խոսվում էր Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի ճշգրտմանը համար նախատեսվող հանրաքվեի մասին, խոսք էր գնում Լեռնային Ղարաբաղի ողջ բնակչության մասին։ Ինչ նշանակում ողջ բնակչություն։ Նշանակում է ոչ միայն հայկական բնակչություն, այլև ադրբեջանական բնակչություն։ Եվ ես նախկինում մի քանի անգամ բանակցային բովանդակության գոյություն ունեցած բանակցային բովանդակության վերաբերյալ իմ վերապահումները արտահայտելիս նաև շեշտադրումներ եմ արել։ Ասել եմ հետևյալը. ենթադրենք, ինչ եմ ասում ենթադրենք, որովհետև դա փաստ չի, որ այդպես էլ կլիներ, կամ եթե լինելու դեպքում էլ երբ կլիներ։ Ենթադրենք այդ հանրաքվեն, ենթադրենք հայկական մեկնաբանությամբ պիտի տեղի ունենար։ Իսկ հայկական մեկնաբանությամբ տեղի չէր ունենալու երբեք։ Բայց ենթադրենք, եթե հայկական մեկնաբանությամբ տեղի ունենար։ Իսկ հայկական մեկնաբանությունը երբեք չի շղթել, որ այդ հանրաքվեին պոտենցիալ պետք է մասնակցեն նաև Լեռնային Ղարաբաղի ադրբեջանցիները։ Ենթադրենք, ադրբեջանցիները Լեռնային Ղարաբաղի պիտի մասնակցեին այն չափով, ինչ չափով մեկնաբանում է հայկական կողմը։ Հիմա, երբ որ ինքնորոշման իրավունքը ենթադրենք իրացվում էր,
հայկական կողմի մեկնաբանությունների շրջանակում։ Հարց. Իսկ Լեռնային Ղարաբաղի ադրբեջանցիները այդ համատեքստում նրանք էլ իրենց հերթին կարող էին արդյոք բարձրացնել իրենց ինքնորոշման սկզբունքը։ Եվ այս պարագայում ինչպիսի հարաբերություններ պիտի առաջանային, ընդ որում ես չեմ խոսում, ես այսպես ասած ազատ մեկնաբանություն չեմ անում։ Ես խոսում եմ բանակցային եղած բովանդակության նրբությունների մասին, որոնք հրապարակային միջևորս ոչ մի անգամ չեն քննարկվել։ Եվ այս համատեքստում Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի ամբողջականության, տարածքային ամբողջականության ինչ պատկեր պիտի արձանագրվեր։ Այսինքն ես գիտեք ինչ եմ ասում, տեսեք, այսօր հնչում են մտքեր, արվում են հայտարարություններ, որոնք իրականում բանակցային 2018 թվականի դրությամբ առկա բանակցային բովանդակության հետ ոչ մի իրական կապ չունեն, կամ էլ այդ բանակցային բովանդակությունից մի նախադասություն է վերցված, եւ այդ նախադասությունը դարձնում ենք դրոշակ, բայց այդ փաթեթը մի նախադասությունից չի բարեբախտաբար թե դժբախտաբար տեղի ունեցած, նույնիսկ մի փաստաթղթից չի, հասկանում եք ձևավորված։ Եվ երբ որ ես ասում եմ, որ 2016 թվականին բանակցային գործընթացում տեղի է ունեցել աղետ, հենց այս համատեքստը նկատի ունեմ, որը մի շերտանի չի։ Ասում եմ, բանակցային գործընթացը մի հարցի մեջ նշվում է, չէ՞, մի նախադասություն է ձևակերպված, որ այսպես է ձևակերպվել։ Բայց Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը երբեք չի դիտարկվել այդ բանակցային բովանդակությունը որպես զուտ հայկական միավորում։ Այն ընկալվել է եւ դիտարկվել է եւ արձանագրվել է որպես հայկական եւ ադրբեջանական միավորում, առնվազն բնակչության մասով նկատի ունեմ։ Եվ երբ որ դիտարկում ենք հարցը, պետք է դիտարկենք այս տեսակետից, եւ էլի եմ ասում, եւ Լեռնային Ղարաբաղի ադրբեջանական բնակչություն, որը պիտի բնակվելու, բնակիչ նշանակում է այնտեղ բնակելու իրավունք ունեցող, որտեղ պետք է բնակվեր, որտեղ։ Լավ, ըստ բանակցային, ինձնից առաջ բանակցողները թող ասեն, որտեղ պետք է բնակվեր։ Իսկ որ հայկական կողմը բանակցություններում ընդունել է այս իրողությունը, ես դա կարող եմ ապացուցել անհրաժեշտության դեպքում, ոչ թե մեկնաբանել, այլ ուղղակի տեքստային առումով ապացուցել։ Եթե դուք հարցնեք, թե այդ ինչ աղետ է տեղի ունեցել 2016 թվականին բանակցությունների մեջ, ես կպատասխանեմ հետևյալը, որ տեղի է ունեցել շատ կարևոր մի բան։ 2016 թվականին ներկայացվել է առաջարկությունների 3 փաթեթ, որտեղ 2011 թվականից ի վեր առաջին անգամ չի ներառվել նախադասություն այն մասին, որ Լեռնային Ղարաբաղը ստանում է միջանկյալ կարգավիճակ։ 2016-ին 3 այդպիսի համանախագահների բնականաբար կողմից։ Սա առաջինն է, բայց աղետը սա չի։ Այդ փաթեթներում նշվել է, որը իմիջայլոց մեր կողմից, հայկական կողմից բնականորեն շատ լայնորեն քարոզվում է եւ գովազդվում է, նորմալ է, որ ասում են Լեռնային Ղարաբաղը ունի օրենսդիր մարմին, այդ բանակցային փաթեթում։ Երբ որ ասում են, որ Լեռնային Ղարաբաղը ունի դատական
իշխանություն եւ այլն եւ այլն եւ այլն։ Բայց ոչ մեկ չի ասում, որ Լեռնային Ղարաբաղի այդ ժամանակավոր իրավիճակը եւ կարգավիճակը ճշգրտելու հարցը ըստ այդ բանակցային բովանդակության տեղափոխվել է ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ։ Եվ ասվել է, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը խորհրդակցելով Ադրբեջանի հետ, խորհրդակցելով Հայաստանի հետ, խորհրդակցելով ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հետ, խորհրդակցելով ԵԱՀԿ նախագահողների հետ, որոշում է կայացնում այս իմ նշած համակարգերի իրավական եւ պրակտիկ կիրառման նրբությունների վերաբերյալ։ Այստեղ ինչ խնդրեմ կա։ Խնդրեմը հետևյալն է, որ երբ որ դա իմ հիչայլոց ասեմ ձեզ, դա բանակցային ոչ գործընթացում հայկական կողմի դիրքորոշումը եղել է, որ ամեն ինչ անել, որպեսզի հարցի լուծումը վերջնական լինի ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության տիրույթում։ 2016-ում ըստ էության հարցի լուծման պարամետրերը տեղափոխվում է ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ։ Եվ եթե դուք ուշադրություն դարձրած լինեք 2017 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի տված հարցազրույցին հանրային հեռուստատեսությամբ, ինքը այնտեղ ասում է, որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը որոշելու է միջազգային հանրությունը։ Ինքը հենց էս նկատի ունի։ Բայց հիմա եկա բանը հասավ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ։ Կանխատեսելի է արդյոք, թե ինչ որոշում է կայացնելու այս հարցով ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը, որովհետև մինչև վերջնական ինչ հարց է այստեղ լուծվելու։ Այստեղ լուծվելու է մի հարց, որ Լեռնային Ղարաբաղի մինչև վերջնական կարգավիճակը լինելը ի վերջո թեկուզ միջանկյալ կարգավիճակով Ղարաբաղը ի վերջո որ երկրի մասնակազմում։ Երբ որ սա ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում է, սա դառնում է շատ կանխատեսելի մի լուծում։ Ինչու՞։ Որովհետև 1993 թվականին ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը ընդունել է բանաձև, հենց այդ նույն մարմինը, որը ինչպես գիտենք միջազգային իրավակարգի բարձրագույն մարմինն է, ընդունել է բանաձև, որտեղ ասվում է 93 թվականին ուշադրություն դարձրեք, երբ որ Ադրբեջանի, Հայաստանի անկախությունը ճանաչել է ամբողջ միջազգային հանրությունը եւ Ադրբեջանը եւ Հայաստանը ՄԱԿ-ի անդամ են։ Ընդունել է բանաձև, որտեղ ասել է հետեւյալը. Ա. Ադրբեջանի Լեռնային Ղարաբաղի տարածաշրջան։ Ասել է հետեւյալը, որ ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ սահմանների անխախտելիությունը։ Այս աղետն է տեղի ունեցել 2016 թվականին բանակցային գործընթացում։ Եվ էսա պատճառը, որ ես ասում եմ, որ 2018 թվականի դրությամբ արկա բանակցային բովանդակությամբ, հա, բայց ինչով է սա կարևոր։ Կարևոր է նրանով, որ եթե Լեռնային Ղարաբաղի այդ կարգավիճակը արձանագրվում է, նշանակում է նրա վերջնական կարգավիճակի ճշգրտումը պետք է տեղի ունենա Ադրբեջանի սահմանադրության համաձայն։ Պարոն վարչապետ, եթե թույլ կտաք, երկու հարց տամ ձեր ասացի վերաբերյալ, նախ այդ 93 թվականի ՄԱԿ-ի ընդունած որոշմանը անդրադառնալով, Լեռնային Ղարաբաղը անկախ Ադրբեջանի կազմում երբեք չի եղել, այսինքն ճանաչում էր Ադրբեջանի սահմանները, Լեռնային Ղարաբաղը ներառյալ։ Այո։ Եվ գիտեք, շատ վատ է, որ հիմա
մի կողմից վատ է, մյուս կողմից վատ չի, որովհետև այդ փաստաթղթերը հրապարակված են, հասկանում եք, դուք հիմա այս պահին մեզ հետևող հեռուստա դիտողները կարող են ուղղակի մտնել ինտերնետ եւ բացել եւ գտնել այդ տեքստերը։ Դրանք ազատ տեքստեր են։ Եվ հասկանում եք, այս ամեն ինչը, տեսեք, հենց սրա համար եմ ես ասում, որ մենք մի խնդիր ունենք։ Եվ ես հիմա ուզում եմ հաղթահարել այդ խնդիրը։ Եվ ես պիտի հաղթահարեմ այդ խնդիրը։ Ես չեմ ուզում, որ հիմա էկրանների առաջ խոսեմ մի բան, բանակցային սեղանների շուրջ մի բան, հետո գամ պատմեմ ժողովրդին էլի ուրիշ բան։ Բայց այս իրողությունները մենք առանց հաշվի առնելու, այո, գիտեք ինչ մեր մեծագույն խնդրեմը գիտեք որն է, որ մենք այո, երկար ժամանակ մենք մեր դիրքորոշումները հայտարարել ենք։ Մենք մեր դիրքորոշումները հայտարարել ենք եւ դարձրել ենք ռոպագանդայի առարկա։ Իմիջայլոց, ասենք, այն ինչ որ ասում են, ոչ մի բան գաղտնիք չի, հրապարակային է, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևը։ Այո, 1993 թվականին ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը ընդունել է բանաձև, որտեղ ասում է, որ Ադրբեջանի Լեռնային Ղարաբաղի տարածաշրջան, որտեղ ասում է, որ ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ սահմանների անխախտելիությունը։ Եվ հիմա 2016 թվականին դիվանագիտական ամենամեծ հաջողություններից մեկը համարվում էր, որ ԵԱՀԿ Մինսկի խումբը ձևավորվեց եւ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը մնացած միջազգային կառույցները ըստ էության մեկուսացվեցին հարցից եւ մեկ էլ բանակցային գործընթացում 2016 թվականին մեկ էլ հարցը նորից կտրտվում է, բաժանվում է մասերի եւ վերադարձվում է ըստ էության կարգավիճակի հարցը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի տիրույթ։ Պարոն վարչապետ, 2016-ից մինչև հեղափոխությունը 2 տարի կար։ Այդ 2 տարվա ընթացքում այս գործընթացը ինչ զարգացումներ է ունեցել եւ երբ դուք ստանձնացիք իշխանությունը, ինչ փուլում էր այս գործընթացը։ Հենց այդ փուլում էր։ Այն փուլում էր, երբ որ Սերժ Սարգսյանը 2017 թվականին ասեց, որ բանակցային գործընթացը լավատեսություն չի ներշնչում, ավելի ճիշտ բանակցային գործընթացը կանգնած է, որովհետև Ադրբեջանի ակնկալիքները այդ բանակցային գործընթացից անիրատեսական են եւ անընդունելի մեզ համար։ Ես ինչու եմ, տեսեք, թվում է թե որ հարցից որ հարց եկանք, որովհետև կարող ենք մի sense նախադասություն կտրել բանակցային բովանդակությունից եւ ասել sense բան անել, ճոճել այդ, բայց դա չի։ Հիմա որ դուք ստանձնեցիք 2018-ին իշխանությունը, ձեր առջև դրվեց այդ փաստաթուղթը, որ հարցը գնում է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի։ Իմ առջև ոչ թե դրվեց այդ փաստաթուղթը, այդ փաստաթղթերը սեղանին էին։ Ոչ թե ես եկա այդ դրեցին, այդ փաստաթղթերը արդեն սեղանին էին։ Այս պահին կասեցված է այդ գործընթացը։ Այս պահին ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակում արդեն մի քանի հանդիպումներ տեղի են ունեցել եւ գործընթացը պիտի շարունակվի։ Փաստաթուղթը դեռ սեղանին է։ Այդ փաստաթուղթը դեռ սեղանին է։ Գիտեք ինչ, ըստ էության հիմա պատերազմից հետո մենք պետք է դեռ մոտենանք, վերադառնանք, հասկանանք, փորձենք օրակարգ ձևավորել եւ համանախագահները վերջին անգամ օրակարգ են առաջարկել, որ մեզ համար ընդունելի է։ Բայց ես էլի ուզում եմ ասեմ, երբ որ ես ասում եմ պատերազմը միշտ էլ կարելի է ցանկացած պատերազմ էլ կարելի է կանխել, բայց գին ունի դա։ Իմիջայլոց ես ձեզ ուզում եմ մի բան ասել։ Ես ուզում, տեսեք, այս պատմության մեջ ինձ ուղղված շատ մեղադրանքներ կան, չէ՞։ Ես ուզում եմ հիմա ասել, որը կարող է լինել ինձ ուղղված ամենալեգիտիմ մեղադրանքը։ Ինձ մեղադրում են նրա մեջ, որ ես հանձնել եմ հողեր։ Իրականում սա
անհիմն մեղադրանք է, բայց կա լեգիտիմ մեղադրանք։ Ինձ կարող են մեղադրել հողերը չհանձնելու մեջ, եւ դա կլինի լեգիտիմ մեղադրանք։ Եթե որևէ մեկը ինձ ասի, որ դու պետք է հասկանայիր, որ տարբերակ չկա, պետք է ուղղակի հանձնել այդ հողերը, այդ տարածքները, որպեսզի պատերազմ չլինի, դա կլինի լեգիտիմ մեղադրանք։ Իսկ այն մեղադրանքը, որ ես հանձնել եմ հողը, դա բացարձակ ընդհակառակը։ Հենց չեմ հանձնել, դա է լեգիտիմ մեղադրանքը։ Բայց չեմ հանձնել ինչի համար, որովհետև իսկ ինչ ենք ստանում դրա դիմաց։ Ըստ էության ոչ մի բան։ Infoport.am-ից հարցնում են, արդյոք Ադրբեջանի նախագահի հետ հանդիպումների ընթացքում քննարկել եք Արցախյան հակամարտության լուծմանն ուղղված հարցեր եւ ընդհանրապես հակամարտությանն առնչվող բանակցությունները ինչ փուլում են եւ որպես հարցի շարունակություն Ռադար Արմենիայից հարցնում են. Հարգելի պարոն վարչապետ, խնդրում ենք որպես նաեւ Արցախահայության անվտանգության երաշխավոր երկրի ղեկավար պատասխանել մի կարճ հարցի. ինչ ապագա եք տեսնում իրենց բնորանում ապրող Արցախահայության համար։ Արցախահայության համար ես տեսնում եմ իրենց բնորանում ապրող, զարգացող, բարգավաճող ժողովուրդ եւ երկիր։ Ինչ վերաբերում է բանակցություններին, մենք գործնականում տեսեք 4 ժամ, 4.5 ժամ, գումարած 2 ժամ, հա, իմիջայլոց ասեմ, որ շատ հետաքրքիր է նաեւ արևելյան գործընկերության գագաթնաժողովի շրջանակներում այնտեղ որոշակի շփումներ եղել են, արդեն ոչ թե նստել խոսել ենք, այլ ուղղակի նույն դահլիճում մասնակցել ենք, ելույթներ ենք ունեցել եւ այլն եւ այնտեղ տեղի ունեցած խոսակցությունն էլ շատ կարեւոր է։ Եվ մենք իհարկե մեր օրակարգի ամբողջ հարցը, որոնց մասին մենք խոսում ենք, իհարկե քննարկել ենք, այսինքն ոնց կարող է որևէ նյուանս լինի, որ չքննարկվի։ Հայկական ժամանակից հարցնում են դեկտեմբերի 8-ին ազգային ժողովում ձեր ելույթի ժամանակ հայտարարեցիք, որ 2016-ին Լեռնային Ղարաբաղի բանակցային գործընթացում տեղի ունեցել աղետ այս թեման է, եւ Ղարաբաղը կորցրել է Ադրբեջանի կազմից դուրս լինելու գործնական եւ տեսական բոլոր հնարավորությունները։ Արդյոք բանակցային գործընթացում ձեր մատնանշած աղետը ապրիլյան պատերազմի հետևանքներ, ապրիլյան պատերազմով ինչ խնդիր լուծեց Ադրբեջանը եւ որպես հարցի շարունակություն Civic.am-ից են հարցնում։ Սերժ Սարգսյանը ՀՀԿ-ի վերջին համաժողովի ժամանակ հայտարարեց, որ իր թողած բանակցային ժառանգությամբ Արցախը պիտի մնար հայկական։ Արդյոք սա չի հակասում ազգային ժողովում ձեր հայտարարածին։ Ոչ, չի հակասում։ Ես ուշադրություն դարձրեք, ես երբ որ տեսա այդ հայտարարությունը Սերժ Սարգսյանից, ճիշտն ասած զարմացա։ Ինչի՞։ Որտեվ այդ նախադասությունը ուղղակի նախադասություն չէ։ Այդ նախադասությունը ճշգրիտ մեջբերում է բանի բառամթերքի առումով Լևոն Տեր-Պետրոսյանի 1997 թվականի պատերազմ թե խաղաղություն լրջանալու պահը հոդվածից։ Երբ որ առաջին նախագահ ասում է, որ ըստ էության նպատակը ձևակերպում է, որ պետք է լինի հայկական։ Ինչն է այստեղ խնդիրը։ Որ տեսեք Սերժ Սարգսյանը ինչի վրա զարմացա, որ Սերժ Սարգսյանը նախկինում որ ասում էր Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, հիմա չի ասում, որ իր բանակցային գործընթացը այն մասին էր, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, այլ ասում է Արցախը պիտի լիներ հայկական։ Ես ասեմ ավելին, որ ոչ այդ ձևակերպման հետ էլ համաձայն չեմ, որովհետև Արցախը ոչ ամբողջությամբ պիտի լիներ, չէր կարող ամբողջությամբ լինել հայկական, հասկանում եք, եթե մենք հայկական ինչ նկատի ունենք։ Նկատի ունենք ժողովրդագրական բնակչության կազմը, ոչ, երիցս ոչ։ Այդ բանակցային բովանդակությամբ ակնհայտ էր, որ Արցախը Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը, եթե նկատի ունենք, ունենալու էր եւ հայկական, եւ ադրբեջանական բնակչություն։ Ակնհայտ է, որ այդ բովանդակային բանակցային բովանդակությամբ ես արդեն նկարագրեցի
Լեռնային Ղարաբաղում արդյոք լինելու էր օրենսդիր իշխանություն, այո լինելու էր, բայց այդ օրենսդիր իշխանությունը չէր լինելու ամբողջությամբ հայկական։ Այդ օրենսդիր իշխանության մեջ լինելու էր ադրբեջանական քվոտա, լինելու էր հայկական քվոտա։ Լեռնային Ղարաբաղում լինելու էր տեղական ինքնակառավարման մարմին, այո լինելու էին։ Բայց այդ մարմինները լինելու են ոչ միայն հայկական, այլև լինելու են ադրբեջանական։ Եվ այնտեղ բայց առաջին հարցը, հա, շատ կարևոր մի բանի մասին պիտի խոսեմ։ Ապրիլյանից հետո էր ասում այդ աղետը։ Եվ ապրիլյանից հետո եւ ապրիլյանից առաջ։ Ապրիլյանի հետևանք չէր այդ փաստաթուղթը։ Գիտեք, եւ պատճառ էր, եւ հետևանք էր, բայց նաեւ պատճառ էր ապրիլյանի։ Որովհետեւ ես ձեզ նկարագրեմ, էլի ես գիտեք, ես անկեղծ ուղիղ պիտի ասեմ կաշկանդվածություն ունեմ, որովհետև շատ նուրբ հաստատության հիմա ես շատ կոնֆիդենցիալ բաներ եմ ասում։ Կոնֆիդենցիալ բաներ եմ ասում, բայց երևի թե հասկանում եմ, որ ի վերջո չեմ կարող չասել։ Չնայած հասկանում եմ, որ ես ասելը ինքը ես հիշում եք, չէ՞, ուղերձի մասին ասում էի, ըստ էության հիմա ես այդ ուղերձի տարբեր կտորներ հիմա ասենց բացահայտում եմ։ 2011-ին տեղի ունենում Կազանյան process-ը, որը ես չեմ կարող ուրանալ, որ Կազանում բավականին լավ բովանդակություն կար ձևավորված։ Հայաստանը գնում է, որ ստորագրի այդ թուղթը, այսինքն պայմանավորվածությունը հետևյալն է, որ ստորագրությունն է տեղի ունենում Կազանում, Ադրբեջանը չի ստորագրում իր պատճառաբանություններով, ես հիմա չեմ ուզում նաև այդ նրբությունների մեջ մտնել, թե ինչ պատճառ, բայց փաստն է նա, որ համաձայնեցված սեղանին դրված փաստաթուղթը հայկական կողմը Սերժ Սարգսյանը պատրաստ է ստորագրել, Ադրբեջանը չի ստորագրում։ Հիմա ես էլի ուզում եմ կներեք վերադառնալ Լևոն Տեր-Պետրոսյանի 2017 թվականին տված հարցազրույցում։ Այստեղ ինքը ինչ է ասում։ Ասում է, որ 1996 թվականին կամ 90-ականներին ինքը պատրաստ էր, ասում էր, որ պատրաստ է ստորագրել, որից հետո հայկական կողմի վրա ըստ էության ճնշումներ չէին գործադրվում։ Հիմա 2011 թվականին ընդ որում Կազանի փաստաթղթի նրբությունը որն է, որ այնտեղ հստակ գրվում է Լեռնային Ղարաբաղը ստանում է միջանկյալ կարգավիճակ։ Սա սկզբունքային նախադասություն է, որը էլի, բայց անթերի չէ, էլի բազմաթիվ շերտեր կան, որին կարելի է անդրադառնալ։ Հիմա 2011 թվականին Ադրբեջանը այս թուղթը չի ստորագրում։ Եվ սրանից հետո ինչ է տեղի ունենում։ Եվ սրանից հետո տեղի ունենում հետևյալը։ Սկսում է Ադրբեջանը, սկսում է շատ մեծ ծավալի ռազմամթերքի գնումներ, ձեռքբերումներ։ 2012-13 թվականից սկսում է ռազմական էսկալացիա։ 13 թվին սկսում է էսկալացիայի առաջին նմուշները։ 14 թվին ավելի ամեծ խորանում այդ բանը եւ ի հայտ են գալիս առաջին նախանշանները, որ համանախագահողները հայկական կողմին առաջարկում են ըստ էության հրաժարվել ահա այս նախադասությունից, որ Լեռնային Ղարաբաղը ստանում է միջանկյալ կարգավիճակ։ Հայկական կողմը բնականաբար չի համաձայնվում դրան, որովհետև դա սկզբունքային եւ սրանից բխող էլի։ Ես հիմա չեմ ուզում շատ բարդացնել խոսակցությունը, որովհետև այս ամեն ինչի հետ կապված էլի եմ ասում, շատ բարդ շերտեր կան, բայց ես ուզում եմ հնարավորինս մատչելի դարձնել այդ խոսակցությունը։ Առաջարկում եմ, որ պետք է այս նախադասությունից հրաժարվել, որտեղ Ադրբեջանը չի ընդունում դա եւ չի ընդունելու։ Ինքը ասում է, որ ես չեմ ընդունելու դա։ Հայկական կողմը բնականաբար մերժում այս տարբերակը։ Ռազմական էսկալացիան ավելի է մեծանում 15 թվականին եւ 16 թվականի ձմռանը հունվարին ես սրա մասին իմիջիալոց ես էլ առաջին անգամ չեմ ասում կարծեմ
Ազգային ժողովի ամբիոնից էլ եմ կարծեմ թե ասել։ Եվ 2016 թվականի հունվարին միջնորդները ըստ էության արդեն պաշտոնապես Հայաստանին ներկայացնում են նոր փաթեթ։ Բանակցային նոր թուղթ են ներկայացնում, որտեղ արդեն այդ ամեն ինչը ինստիտուցիոնալ առումով ձևակերպված է առանց Հայաստանը Լեռնային Ղարաբաղը ստանում է միջանկյալ կարգավիճակ նախադասությամբ։ Հայկական կողմը ամսաթվերին ուշադրություն դարձրեք։ Սա 2016 թվականի հունվար ամիսն է։ Հայկական կողմը էմոցիոնալ, լավ, ոչ էմոցիոնալ, մերժում է այս առաջարկը։ Մերժում է 2016 թվականի ապրիլին տեղի ունենում սկսում է պատերազմը։ Պատերազմից հետո հուլիսին ըստ էության նույն առաջարկը ներկայացվում է։ Հայկական կողմը մերժում է նաև այս առաջարկը։ 2016 թվականի օգոստոսին արդեն ներկայացվում է այն փաթեթը, որտեղ ներառված է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի իմ ասած աղետաբեր եւ իմ համոզմամբ եւ ակնհայտորեն աղետաբեր ձևակերպումը։ 16 թվականի ապրիլյան պատերազմն էլ էր հնարավոր կանխել։ Եթե օրինակ հայկական կողմը ընդուներ այդ առաջարկը, առնվազն ասեր կքննարկեն, քննարկելի է, շատ լավ դիվանագիտական ճկունություն ցուցաբերեր, այնտեղ էլ փորձված դիվանագետներ էին։ Ճկունություն ցուցաբերեր 2016 թվականի պատերազմը տեղի չէր ունենա։ Իմիջիայլոց 2000 թվականի պատերազմի մասին։ Որ 2016 թվականի ապրիլյան պատերազմի մասին։ Ես ուզում եմ մի միջադեպ պատմել, անձնական միջադեպ է։ 2016 թվականի ապրիլյան պատերազմից հետո Արարատի մարզի Սայաթնովա գյուղում միջոցառում էր կազմակերպված հաշմանդամություն ունեցող անձանց օրվան նվիրված միջոցառում, ինձ որպես պատգամավոր հրավիրել էին այդ միջոցառմանը, ես մասնակցում էի այդ միջոցառմանը։ Եվ այնպես ստացեց, որ միջոցառման ներկա էր նաև Արկադի Տեր-Թադևոսյանը, ինքը մեքենայով էր ծառայողական, եւ երբ որ մենք դուրս էինք գալիս, ես նրան հարցրեցի, պարոն Տեր-Թադևոսյան, Երևան եք գնում, ասեց հա։ Ասի առաջարկում եմ, ես էի մեքենայի ղեկին, ասի առաջարկում եմ եկեք նստենք, իրար հետ գնանք Երևան։ Եվ այդ ողջ ճանապարհին ես իր հետ քննարկում էի, ասում էի որպես զինվորական ինձ հետաքրքիր է ձեր գնահատականը ապրիլյան պատերազմի մասին։ Ինչ էր դա։ Եվ Արկադի Թադևոսյանը ինքը այտենց ռուսախոս էր ավելի շատ կամ կիսահայերեն, կիսառուսերեն էր խոսում։ Ինքը արտահայտեց իր համոզմունքը, որ ասեց это была разведка боем։ Այսինքն ինքը իր համոզմունքն էր հայտնում, որ դա հետախուզական գործողություն է։ Ինքը հետախուզական գործողությունը երբ է արվում, նախորդում է պատերազմական որոշակի պլանի կիրառմանը, այդ փորձարկվում է եւ ըստ այդմ որոշակի սրբագրումներ արվում։ Այո 2016 թվականի ապրիլյան պատերազմը կարելի էր կանխել նույն պայմաններով, ինչ ես ասացի։ Ինչ պայմաններով ես կարող էի կանխել 2020 թվականի սեպտեմբերի 27-ի պատերազմը։ Եվ ռազմետկա բոյով այդ բանի մասը ինչ եմ նշում։ Դա նշանակում է 4 օրով էլ պլանավորած էր, որ տեսնեն ինչ է կատարվում հետագա գործողությունները պլանավորելու համար։ Այո, կարելի էր կանխել։ Եթե այդ նույն բանը ինչ որ արկա էր 10 դեռ ավելի լավ տարբերակ էր արկա։ Եթե նայենք այն ինչ որ արկա էր 2016 թվականի հունվարին եւ այն ինչ որ կար 2016 թվականի օգոստոսին, երկի հունվարի տարբերակը ավելի լավ էր։
Եվ արդյունքում բանակցությունները գնացին հասան այն կետին, երբ որ Սերժ Սարգսյանը ասեց, որ բանակցային գործընթացը կանգնած է, այսինքն որովհետև Ադրբեջանի ակնկալիքները բանակցային գործընթացից մեզ համար անընդունելի են, անիրատեսական են եւ անընդունելի մեզ համար։ Կարող է ես կանխել պատերազմը, իհարկե կարող է։ Երբ որ այդ Սերժ Սարգսյանի թողած կամ Սերժ Սարգսյանի չթողած, չասեմ որ տենց էլի ստացվի, որ Սերժ Սարգսյանի արձանագրած անիրատեսական եւ անընդունելի պահանջները եթե ընդունեի պատերազմը կկանխեի, բայց հիմա ես ասում եմ, որ այդ ամեն ինչը չընդունելը գուցե թե լեգիտիմ մեղադրանքային հասցեին, որ ես պետքա գնահատեի իրավիճակը, գայի ասեի, որ ժողովուրդ ջան, գիտեք ինչ, սենց է իրավիճակը, պետքա գնան այս սենց զիջումների, որ պատերազմից խուսափենք։ Սա հիմա ես շատ եմ դրա մասին մտածում եւ իսկ ինչու՞ բայց ուրիշ բան էլ կա։ Ես պետք է ինձ համոզեի, որ դա ճիշտ է։ Ես հիմա չեմ ուզում, որ բաներ ասեմ, որ թվա թե ես ուզում եմ ինձ արդարացնեմ, չեմ ուզում ինձ արդարացնեմ, ընդհանրապես ինձ արդարացում չկա, հարցը չի։ Բայց երբ որ մենք քննարկում ենք, երբ որ անվտանգության խորհրդին նիստ արվում, երբ որ անվտանգության խորհրդի նիստում բանակը զեկուցում է, որ մենք ոչ մի քայլ հետ տրամաբանությամբ պատրաստ ենք կանգնելու։ Ես գամ ասեմ, Ժորժ ջան, պետք է հանձնենք, այն զինված ուժերի գլխավոր շտաբի էլի եմ ասում, խնդիրն այն չի, որ ես այդ համոզմունքն եմ ունեցել, իմ համոզմունքը թաքցրել եմ։ Չէ՞ լավ, ենթադրենք ես այդ եմ ասում, գալիս եմ ասում, Ժորժ ջան, մենք պետք է այս հանձնենք։ Հաջորդ օրը ի՞նչ է տեղի ունենում։ Հաջորդ օրը էլի զինված ուժերի նույն գլխավոր շտաբի պետը հայտարարություն անում, ասում է ոնց էր մի շաբաթ առաջ անվտանգության խորհրդի նիստեր, մենք վարչապետին ասենք, որ մենք պատրաստ ենք ոչ մի քայլ հետ անել։ Էս ի՞նչ է անում։ Ժողովուրդ ջան։ Բայց այնենք չի, որ ես համոզմունքս այն ա եղել, որ ես բան անեմ, ճիշտ ճանապարհը է դա։ Եթե այդ պիտի անեի ու չեմ արել, հիմա հետահայացա կարող եմ բան անել։ Ասում եմ ինձ ուղված լեգիտիմ մեղադրանքը, որ լուրջ քննարկման առարկա է, այս է։ Բայց նույնն էլ 16 թվին։ Կարող են պատերազմից խուսափել, այդ ռազմետկա բոյեմից խուսափել։ Այդ Տավուշյան հուլիսյան բախումներն էլ էին, այդպես հետախուզում պատերազմից առաջ։ Ըստ էության, այո։ Բայց այդտեղ ուրիշ կոնտեքստ կա, ես հիմա չեմ անդրադառնա դրան։ Այսքանով Արցախի հիմնախնդրին վերաբերող հարցերն էլ ավարտվեցին, հիմա անվտանգային հարցեր։ Ինֆորմացիոն կոմիտե տեղեկատվական հասարակական կազմակերպությունից Հայարփի Բաղդասարյանն է հարցնում։ Դեկտեմբերի 8-ին հայաստանյան մեդիադաշտում տեղեկություններ էին շրջանառվում, ըստ որոնց դեկտեմբերի 7-ին Տավուշի մարզի նոյեմբերյան համայնքի սահմանամերձ Ոսկեպար գյուղ է ժամանել Տավուշի մարզի ճանապարհաշինական ընկերություններից մեկի աշխեկը եւ հայտնել Կիրանց Ոսկեպար այլընտրանքային սարերով ձգվող ճանապարհի կառուցման մասին։ Խնդրում եմ հայտնել, արդյոք նախատեսվում է Կիրանց Ոսկեպար այլընտրանքային ճանապարհ կառուցել եւ եթե այո, ապա ինչով է պայմանավորված դրա անհրաժեշտությունը, ինչ նշանակության ճանապարհ է լինելու այն։ Տեսեք, նախ մենք հիմա խոսում ենք, որ պետք է սահմանների դեմարկացիա եւ դելիմիտացիա լինի։ Եվ գիտեք, այդ քննարկումը գոյություն ունի, թե որ թվի քարտեզներով պետք է դելիմիտացիան, դեմարկացիան տեղի ունենա։ Կա 75 թվի քարտեզ, կա 69 թվի քարտեզ, կա 29 թվի քարտեզ, ամենատարբեր քարտեզներ գոյություն ունեն։ Մենք հիմա այդ բոլոր քարտեզները մանրամասն ուսումնասիրում ենք։ Եվ տեսնում ենք, որ տարբեր տարբերակներով կան քարտեզներ, որտեղ մեր ունեցած ճանապարհները այդ քարտեզներով որոշակիորեն դուրս են գալիս Հայաստանի տարածքից։ Այն 75 թվականի կամ եւ մենք հիմա նայում ենք սցենարներ, քննարկում ենք, եթե այսպես ընթանան process-ները, մենք ինչ խնդիր պիտի ունենանք, կունենանք թե չենք ունենա, եթե հանկարծ ունենանք, ինչպես կարող ենք հաղթահարել այդ խնդիրը։ Եվ իմ չայլոց ասեմ 75 թվի այդ նույն քարտեզներով
ասենք Բերքաբեր գյուղի վարելահողերի 90%-ը այսօր Ադրբեջանի վերահսկողության տակ է։ Վազաշեն գյուղի հողատարածքների մի շատ մեծ մասը Ադրբեջանի վերահսկողության տակ է 90-ական թվականներից։ Պարավաքար գյուղի վարելահողերի մի մեծամասնությունը Ադրբեջանի վերահսկողության տակ է։ Այգեհովիտ գյուղի վարելահողերից ոչ մեծ, բայց որոշակի էական կտոր, այսինքն մենք նայում ենք տարբեր սցենարներ, որ եթե սահմանը այսպես դեմարկացիա լինի, ինչ խնդիր կունենանք, եթե մյուս սցենարով դեմարկացիա լինի, ինչ խնդիր կունենանք, եւ այդպես շարունակ, որովհետեւ մենք պետքա բան անենք, իրավիճակի նրբությունների մեջ խորանանք, ոնց որ ասենք Գորիս Կապան ճանապարհի այդ մի փոքր կտոր հատվածի հետ խնդիր կար։ Հիմա մենք ըստ էության ստացվեց, որ մենք կարող ենք ճանապարհից զրկվել։ Գիտեք ինչ, հա, մենք կարող ենք, ես հիմա էկրանի առաջ ասեմ, որ ոչ մի դեպքում, ոչ մի թիզ եւ այլն եւ այլն։ Բայց ելի եմ ասում, ես չեմ ուզում այն նույն սխալները, որոնք չգիտենք երբևէ կքննարկենք ճիշտ էր, սխալ էր, խուսափելի էր, անխուսափելի էր, բայց մենք պետք է ի վերջո չեմ ուզում, որ մենք ականջներս, աչքերներս փակենք ու ասենք, որ շի բան չենք նկատում։ Ի վերջո կա բան, կա որոշակի բոլոր ես նախկինում երևի ասել եմ, չէ, որ մենք հիմա ուսումնասիրում ենք, ինչքան իրավական հիմք գոյություն ունի պատմության ընթացքում, ամբողջը դուրս ենք բերում, ամբողջը։ Ինչ Հայաստանի արխիվներում, իմիջայլոց ասեմ, որևէ մեկը հարցազրույց է տալիս, ասում, որ այ 22 թվին այսպես է եղել, այսպիսի իրավական հիմք է եղել, մենք այդ մարդուն հրավիրում ենք, ասում ենք, որ հնարավոր է, որ պետական արխիվներում չկա ինչ-որ թուղթ կամ հնարավոր է, չէ, որ այդ թուղթը լինի ինչ-որ, խնդրում ենք տրամադրեք այդ տեղեկատվությունը։ Եվ մենք ամենատարբեր սցենարներ նայում ենք եւ ուզում ենք, որովհետեւ դա մեծ բանակցությունների համար է պետք, որ մենք պետք է հասկանանք դաշտը, թե որտեղ է, որ ինչ մենք ինչ մարտահրավեր ունենք, բայց ես ձեզ ասեմ, որ այդ նկարագրված սարերով, սենց ոչ մի սարերով իմասին խոսք չկա։ Այնտեղ եթե նույնիսկ այդ խնդիրը ծագում է, այնտեղ խնդիրը ծագում է մի քանի կիլոմետրի մասին, երբեմն նույնիսկ 500-300 մետրի մասին, բայց մենք պետք է դաշտը պատկերացնենք, մենք չենք կարող ուղղակի սենց այնքան որ հանկարծ բան չլինի, սենց հարց չհնչի, մենք չզբաղվենք այն աշխատանքով, որով պետք է զբաղվենք։ Ինֆոտեկա 24 Սպուտնիկ